Տեսնում եմ հրաշք է սա, ու չգիտեմ որտեղ Փարիզի կողքն է նմանվան պատրաստված, ինձ թվում է մի սքանչելի բան կլինի մեր քաղաքի և մեր երկրի համար, ապրեն ովքեր որ նախագծել են, ովքեր որ ստեղծել են, ովքեր որ այս աշխատանքը, մեծ աշխատանքը կատարել են. 6 ամիս առաջ, 2023 թվականի դեկտեմբերի 20-ին, Դեֆանսում պատկերն այսպիսին էր. Իսկ ահա այսօր այլ իրականություն է։ Արմրու լրատվականը կրկին Դեֆանս Հաուզինգ թաղամասում է, հետևելով թաղամասում կատարվող աշխատանքներին։ 140 հեկտար տարածքով Դեֆանս Հաուզինգ թաղամասի շինհրապարակն է։ Տպավորիչ փոփոխություններ էին ինչպես շենքերի շինարարության մեջ, այնպես էլ ներ թաղամասային ճանապարհային ցանցի ձևավորման և կենտրոնական անտարկուրակի կայացման առումով։ Ինչպես և կառուցապատողը խոստացել էր, աշխատանքներն ընթանում են ըստ շինարարական գրաֆիկի։ Կան շենքեր, որտեղ արդեն ավարտված են մոնոլիտային աշխատանքները, իսկ շենքերի զգալի հատվածում ավարտական հարկեր են կառուցվում։ Դեֆանս Հաուզինգում շենքերի շինարարության ընթացքում ամսական աշխատանքի ծավալը կազմում է 35,000 քառակուսի մետր և ավել բետոնի շինարարական մակերես, որը նույնն է, թե Դեֆանս Հաուզինգում մեկ ամսվա ընթացքում կառուցվում է 3 բարձրահարկ շենք։ Մեծ ակտիվությամբ կատարվում են շենքերի արտաքին և միջսենյակային պատերի կառուցման աշխատանքներ։ Ի տարբերություն շինարարության մեջ ընդունված սովորական շարի, Դեֆանս Հաուզինգ թաղամասում պատերի շարը իրականացնելիս շաղախով լցոնումը կատարվում է ամբողջությամբ, հորիզոնական և ուղահայաց ամրանավորմամբ և մետաղյա ցանցերի տեղադրմամբ, ինչը հաղորդում է առավել ամրություն պատերին, հետագայում ապահովում ճաքերի առաջացումից և բնակիչներին զերծ պահում փուչ պատեր ունենալու անհանգստությունից։ Դեֆանս Հաուզինգ թաղամասի ներ թաղամասային ճանապարհային ցանցը կազմելու է 100,000 քառակուսի մետր և թաղամասն ունենալու է արտաքին ճանապարհային ցանցին կապող 5 հանգույց, ոչ պակաս քան 15 մետր լայնությամբ, որոնցից մեկն արդեն պատրաստ է։ Ստեղծվում են նոր կոմունիկացիոն ենթակառուցվածքներ։ Դեֆանս Հաուզինգ թաղամասն ապահովելու է գազով թաղամասին կից 10,000 խորանարդ մետր ծավալով ջրամբարի առկայությունը հնարավորություն է տալու ունենալ ապարանի ջուր առանց ջրանջատումների։ Կառուցվելու է 250 մեգավատ հզոր ենթակայան, որի դեպքում տեխնիկապես անհնար է լինելու էլեկտրաէներգիայի ընդհատումներ։ Թաղամասն իր դիրքով և հնարավորությամբ առանձին կոյուղատար խողովակով միանալու է Արիացիայի գլխավոր կոյուղատար համակարգին։ Շուրջ 24 հեկտար հողատարածքի վրա կենտրոնական անտարպուրակի հիմնումը գրեթե ավարտված է։ Արդեն կատարվել են 4,000-ից ավելի ծառերի տնկման աշխատանքներ, կենտրոնական անտարպուրակում կառուցվում են 2,500 մետրից ավելի երկարությամբ 13.5 մետր լայնությամբ հեծանվուղիներ, վազքուղիներ և մինչև 6.5 մետր լայնությամբ լուսավորված ճեմուղիներ։ Կենտրոնական անտարպուրակում մոտանժվել են 5 շատրվանային կոմպլեքսները, որոնք կգործակվեն մինչև 2024 թվականի օգոստոս, ինչպես նաև թաղամասում կառուցվում են Հայաստանի ամենամեծ գույնաձայնային լազերային շատրվանային կոմպլեքսը։ Այս ամենն արձանագրեցինք մենք, իսկ ինչ տեսան ապագա բնակիչները։ Դեֆանս Հաուզինգը շարունակում է շաբաթական 2 անգամ կազմակերպել գնորդների կամ թաղամասը տեսնել ցանկացողների համար շրջայց թաղամասի տարածք, որտեղ և շփվեցին գնորդների հետ, ովքեր կիսվեցին իրենց տպավորություններով։ Շատ լավն է, շինությունը, շինարարությունը լավ գնում է, կազմակերպված, ամուր, նորմալ։ Երևում է, իրանց ասած, ժամկետին է, քաշնեն շինարարությունը անցնելու։ Հավանական է, ոնց որ ասեցին 2025 թվի վերջ, այդպես էլ կլինի, այն է տուրեգան, որ երևում է ամեն ինչը տեղին, ամուր, տեխնոլոգիայով, ամեն համակարգով, մենք շնորհակալություն ենք։ Շատ գոհացուցիչ են արդյունքները և շատ մատչելի, շատ հաճելի բացատրում են ամեն ինչ, բոլոր հարցերը իրանց պատասխանները ստանում են, հուսով ենք, որ ամեն ինչ հոյակապա լինելու։ Միանշանակ շենքը արդյունքները տեսնում ենք, վերցրել ենք այն ժամանակ, երբ որ երկրորդ հարկն է, հիմա արդեն շենքը 13-րդ հարկն է բարձրացել, 1 տարի առաջ ենք վերցրել։ Մի խոսքով արդյունքները տեսնում ենք մեր աչքով, որ շինարարությունը գնում է, աշխատանքները գնում են և շենքի բարձրացումը և պատերի այդ ներքին պատերի շարերը եւ արը աշխատանքները արվում են։ Տեսանք հա, շատ գոհ ենք, ամեն ինչ նորմալ ընթանում է, այս անտարպուրակից են գո, շատ ճիշտ ծառեր են ընտրված, քաղաքաշինական նորմերի համապատասխան ծառեր են, պլատանները գոհ ենք ընդհանուր, այո։ Ձամ ձեր շենքը տեսակ։ Այո, իհարկե, իմս չի, իմ աղջկաս շենքն է, հա, տեսանք, այո։ Շատ հիացած եմ։ Գտել արդեն։ Հա, արդեն հարևանել են գտել։
Շատ հաճելի ամեն այցելությունից, Սերյանին լսելուց ավելի վստահությունը շատանում է, ավելի հետաքրքրանում է։ Իրոք քաղաք քաղաքի մեջ գեղեցկություն անգամ նկարահանել եմ, ուղարկել եմ աղջիկաս իր անունով ենք այդ տունը վերցրել, ասում եմ մամ ինչ գեղեցիկ ա լինելու, ինքը դիզայներ ա, պատկերացումից երևի ավելի ուժեղ ա, շատ ավելի շուտ գլխին գավ, թե ինչ ա կատարվում։ Դեֆանս Հաուզինգը որպես առաջատար կառուցապատողը Հայաստանում շարունակում է հաղորդել կառուցապատման կուլտուրայի լավագույն որակ, ինչին կարող են ականատես լինել յուրաքանչյուր անձ, այցելելով Դեֆանս Հաուզինգ թաղամասի շինհրապարակ։ Ամրուլատվականի այցերն այսքանով չեն հավարտվելու, հետևեք մեզ, անակնկալները դեռ առջևում են։